գտնվում ենք Վիկա բլոգեր ալիքում, այսօր անելու ենք փորձ, տեսնենք, թե ինչպես է ստացվում։ Մեզ պետք է այս թեյի բաները, որ կա, տոպրակները, այս է մեզ պետք։ Հիմա զգուշությամբ էսի բացում ենք, որպեսզի չճղվի։ Ժողովուրդ, չգիտեմ ժամը քանիսն է, քուրս ելել է դուրս ու վիդեո է նկարում, ու ես ստեղ իրա պրոդյուսերն եմ, դուրսը սենց ոնց ասեմ, սենց ցուրտող տա։ Հիմա քուրս ելել է տուն, որ նորից վերցնի, չգիտեմ ինչ որ բաներ տենց անի, ու չգիտեմ հեսա կգա թե չէ։ Մենք այս ժամանակ արդեն տեղափոխվել էինք դուրս, որովհետև տանը այս փորձը կատարելը վտանգավոր է, որովհետև կարող է հրդեհ բռնկվել։ Հիմա արդեն կատարում ենք փորձը, վերցնում ենք, քանի որ դուրսը քամի է, ես դնում եմ երկու իրերի մեջտեղում, որպեսզի ինքը լավ բռնվի, վերցնում ենք լուցկին, միացնում ենք և տեսնենք, արդյոք կվառվի, թե ոչ, որովհետև կարող է նաև դրսի քամից չլինի ու ոնց տեսնում եք, չի ստացվում։ Ահան, ոնց որ եղավ, բայց հույս ունեի, որ կլինի։ Էնքան ենք անելու, մինչև ստացվի, հանձնվել չկա։ Հիմա փորձում ենք ևս մեկ անգամ։ Հիմա արդեն կատարում ենք երկրորդ անգամ, տեսնենք կստացվի, թե ոչ, բայց այս անգամ մեծ հույս ունեմ, որ կլինի։ Առաջին անգամը չստացվեց, երկրորդը ոնց որ չի հանգում, էլի հանգեց։ Արդեն հույսս կամաց-կամաց կորցնում եմ, բայց այդ պահին, օպպա, տեսեք, եղավ։ Հիմա արագ անում ենք այս կողքի իրերը ու ինքը չթռավ, շատ քիչ, հեսա այս մի կադրով նայեք, թե ինչքան ա թռել։ Չի լինում այս փորձը։ Շատ քիչ, այսքան ընդամենը սրում։ Չգիտեմ, եթե տեսել եք ուրիշ YouTube բլոգերների ալիքում, ուրեմն ասում որ սուտ ա, այսինքն։ Վերջ, այսքան այսօրվա վիդեոն, բոլորին հաջողություն։